խոշոր համայնքային միավորները ավելի հեշտ են կառավարելու տեսանկյունից եւ ավելի էֆեկտիվ են։ Եւ Վաղարշապատը մեր միակ համայնքն է, որը այս տրամաբանությունից դուրս էր միավորվել 2021-ին, այսինքն միացել է մի գյուղական բնակավայր եւ մենք փորձում ենք ուրեմն այս ձևով բերել են նույն տրամաբանության մեջ, ինչով աշխատում են հանրապետության։ Տեսեք, մենք միավորման գործընթացը շատ տեղերում փուլային ենք անում եւ 2026-ին էլ վստահաբար լինելու են համայնքներ, որտեղ որոնք վերամիավորվելու են, ճիշտ այնպես, ինչպես 2021-ին են եղել ուրեմն համայնքներ, որոնք վերամիավորվել են 2017 թվականի, 16 թվականի խոշորացումից հետո, այնպես որ սա շարունակական պրոցես է եւ պայմանավորված չի ինչ-որ քաղաքական հանգամանքով։ Բայց պարոն Խուդաթյան, ինչու հենց պարոն Մեխակյանին կես տարի չկա մարզպետ է նշանակվել, ինչու հենց իր թեկնածության վրա։ Պարոն Մեխակյանը լավագույն թեկնածուն է Վաղարշապատի համար, հենց նույն այն տրամաբանության մեջ, որ ինքը թերևս միակ մարդն է, որը կառավարման պրոցեսին որպես ղեկավար մասնակցել է եւ Խոյ համայնքում որպես համայնքի ղեկավար եւ Վաղարշապատում որպես համայնքի ղեկավարի տեղակալ, քաջատեղյակ է համայնքի խնդիրներին եւ որպես իմ նշած պաշտոններում աշխատելով եւ որպես Արմավիրի մարզպետ եւ դրանից առաջ որպես Արմավիրի փոխմարզպետ, եւ ես կարծում եմ, որ էջմիածնեցիները, Խոյ համայնքի գյուղական բնակավայրերի ներկայացուցիչները ավելի լավ ընտրություն չունեն, քան պարոն Իսկ ինքն է գլխավոր, մի րոպե, ինքն է գլխավորելու ցուցակը ՔՊ-ի ընտրություններին արտահայտ։ Այո, կուսակցության վարչությունը ունի այդպիսի որոշում եւ պարոն Մեխակյանը գլխավորելու է մեր նախընտրական ցուցակը։ Պարոն Խուդաթյան, նախկին համայնքապետի հետ կապված, այսպես պարբերաբար Գասպարյանի մասին է խոսքը, պարբերաբար նա այսպես սկանդալային կոռուպցիոն ինչ-որ սկանդալների կենտրոնում է հայտնվել, բայց մինչ օրս որևէ ինչ-որ բացահայտում կամ պատասխանատվության չի ենթարկվել, լավ, այսպես։ Հարգելի գործընկերներ, այդ հարցի հասցեատերը ես չեմ, տիկին Գասպարյանը հրաժարական է տվել համայնքի ղեկավարի պաշտոնից, ինքը մեկնաբանել է իր հրաժարականը, մենք հարգում ենք տիկին Գասպարյանի որոշումը եւ ես դրան ավելացնելու ոչինչ։